Երեք մենք ունենք այստեղ հրաշալի ծառայություն եւ գիտեք այսօր որ նայում են նորություններնելու ինչ եղել է այնքան ուրախ եմ որ Աշոտ իղբարի այստեղ ծառայելու է որովհետեւ Աշոտին ճանաչում եմ 90 թվականից գիտեք ես երիտասարդ ծառայող էի 90-ներին 90 թվականին մոտավորապես 25 տարեկան նա նույնպես մի այդքան եւ մենք երկուսով Երևանի փողոցներով ծառայություն ենք արել։ Նա հրաշալի երգիչ էր, երգում էր եւ նրա երգերով մենք քաջալերվում էինք իրականում։ Եվ այսօր հաջորդ շաբաթ այստեղ լինելու է։ Ես հավատացած եմ շատ լավ զորավոր օր եք ունենալու։ Գիտեք, հիմա շատ են, ասենք թե YouTube-ը միացնում ես եւ ամեն ինչ կա, կարող ես ամեն ինչ տեսնես, բայց այն ժամանակ YouTube-ը դա մի կասետ էր, որ մեկը մյուսին փոխանցում էր այդ կասետը։ YouTube-ը ինքը մարդն էր, որ տարածում էր մի բան եւ շատ քիչ էին ասենք թե հոգեվոր երկիշները մատերիալ կարելի էր հաշվել եւ նա մեկն էր դրանցից որ գիտեք ստեղծագործում էր շատ երկեր որ երկում ենք շատ անգամ նրա գրած երկերն է որ երկում ենք եւ հավատում եմ այստեղ շատ մեծ օրդություն ալնելու երբ որ նա այստեղ կլինի սկսեմ այսօրվա խոսքը ինչ կասեմ վերնագիրը մի քիչ գիտեք կիսվեմ ձեզ հետ այն տեղերից, որ կպավ իմ սրտին այս քանի օրը։ Գիտեք, մենք շատ բանից զգուշանում ենք։ Զգուշանում ենք մտից, զգուշանում ենք, ասենք թե առնետներից, զգուշանում ենք կենթանիներից, զգուշանում ենք գողերից, ավազակներից, հիվանդությունից, ամեն ինչ զգուշանում ենք, բայց գիտեք ինչ, Աստվածաշնչի մեջ երբեք դու չես գտնի, որ գրված լինի զգուշ եղի COVID-ից, որ քեզ չկպնի COVID-ը։ Բայց մի բանի մեջ կա, որ գրված է զգուշ եղի։ Գիտեք, ես կարծում եմ Աստվածաշնչային զգուշացումները շատ կարևոր են, որ պետք է վերցնենք եւ պահենք մեր սրտերի մեջ։ Ինչի՞ս պետք է զգուշ լինենք, եւ դա գրված է Առաքած 4-րդ գլուխ 23-րդ խոսքից։ Ամեն զգուշությունից առավել զգուշացի քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը։ Տեսեք ինչ ասում 23 խոսքը, ամեն զգուշությունից առաջ զգուշացի քո սրտին, որ դրանից է կյանքի ելքը։ Մենք ամեն ինչ կարող ենք զգուշանալ, բայց մեր սրտի չեն կարող զգուշանալ։ Դուք հասկանում եք, որ սա բաբախող սրտի մասին չի խոսում, սա խոսում է քո հոգու մասին, որ չկորցնես նրան։ Եվ շարունակվում է. հերաշրու քեզանից բերանի ծրությունը, եւ նենգավոր շրթունքները թող հեռու լինեն քեզանից։ Գիտեք ինչ, բերանի ծրությունը դա եկեղեցում չի, երբ որ կանգնած երգում ենք տիրոջը, փառաբանում ենք կամ աղոթում ենք։ Այստեղ շատ դժվար է, չնայած կան մարդիկ, որ կարող այստեղ էլ ծրություն ունենան, կան ծուր բերանով այստեղից գնան, բայց դա ընկերական շրջապատում, ընտանիքում, գիտեք, ամեն մեկ ինչ-որ ծուր բառ ասում։ Մենք շատ ենք օրինակի համար հայերը շատ են օգտագործում, նամանավանդ ես կանանց մեջ եմ շատ տեսել, մեռնեմ պրծնեմ։ Գիտեք, այդ ծուր բերանը։ Եվ ասո խոսքը չի ասում, ես քեզ կազատագրեմ, ասում է հերաշրու քեզանից։ Այսինչ վատ աշխարհ է, ինչ այսինչ վատ երկիր է։ Գիտեք, միշտ օրտնիր։ Ընտանիքդ միանից իր քեզ միանից, որովհետև դա դուր է զբացում սատանայի համար։ Եվ նորից ասում է, հերաշրու քեզանից բերնի ծրությունը եւ նենգավոր շրթերը թող հեռու լինեն քեզանից։ Թող քո աչքին ուղիղ նայես եւ քո արտևանքները ուղված լինեն դեպի քո առաջը։ Շիտակ արա քո ոտները շավեղը եւ քո բոլոր ճանապարհները կհաստատվեն։ Մի խոտորիր աչ եւ ձախ ոդքը թերացրու չարիցը։ Գիտեք, Աստուծո խոսքը ասում է, ոդքը թերացրու չարիցը, նենգավոր շուրթերը քեզանից հեռու տար։ Նենգավոր շուրթը որ շուրթերը որն է, գիտեք, նենգությունը շատ անգամ կարող ասեն, դա շատ դիպլոմատ մարդ է, Իրանին հասնում է, բայց հասնի նենգավոր շուրթերով։ Պարզապես սուտ խոսա նենգությունն արի, որ ինչ հատ է իր ուզածին հասնի։ Եվ խոսքը ասում է, դա հեռացրու։ Միայն Աստված չի, որ մեր կյանքում գործում է, Աստված ուզում է, որպեսզի մենք էլ մեր չափը անենք։ Գիտեք, եթե մենք չենք կարող անենք, Աստված մեզ կազատի, Աստված մեզ կօգնի, բայց եթե մենք կարող ենք, Աստված կսպասի, որպեսզի մենք անենք այդ բանը։ Ես մի ընկեր ունեի, նա Դել Ամստրոգ այստեղ եղել է, ամերիկացիանա, նա պատմեց, որ մի տղա կար եկեղեցում և Աստված գերբնական ձևի նրան ազատագրեց թմրադեղերից։ Եվ ծխելուց չէր կարողանում, ծխաղոտից չէր կարողանում ազատագրվել։ Ասում է աղոթք է անում տիրոջ եւ ասում Տերիմ Աստված, ո՞նց կարող է դու ազատագրես նրան թմրամոլությունից, թմրադեղերից, կապվածությունից, բայց չկարողանաս ազատես ծխաղոտից։ Եվ Աստված ասեց, ասում է, կարող ես թռնել առաստաղին կպնես։
Ես հիմա կարող եմ թռնել, ոչ։ Եթե դու չես կարող հասնես, Աստված կօգնի քեզ։ Բայց եթե կարող ես կպնես այս գրքին, Աստված կսպասի, որ դու կպնես։ Գիտեք, ինչ որ մենք չենք կարող անենք, Աստված կօգնի, որ մենք անենք։ Բայց ինչ որ մենք կարող ենք անենք, Աստված ուզում է, որպեսզի մենք անենք այդ բանը, որովհետև դա մեզանից է կախված։ Դրա համար այդ իսկ պատճառով, երբ որ դու ուզում ես նենգություն խոսաս, բամբասես կամ մի բան անես, պարզապես հեռու կանգնի ամեն տեսակի վատ բաներից, որտեղ դա տիրոջ դուրը չի գալի։ Այսօր հարցը դրված չի մեղ կամ մեղչի, հարցը գիտեք ինչն է դրված, դուրը տիրոջ դուրը դա գալիս է, թե դուրը չի գալի։ Մի երիտասարդ աղջիկ, որ ամուսնացել էր, հիմա էլ նա ամուսնացած է, եւ նա գիտեք ուներ մի սովորություն, վատ սովորություն չէր, բայց հետո դա չարեց։ Եվ երբ որ ասեցին, բայց դու միշտ այդպես ես, քո բնավորությունը այդպես է, նա ասեց, գիտեք, ամուսնուս դուրը չի գալիս։ Այսինքն այդ աղջիկը հասկանում էր, եթե ամուսնու դուրը չի գալի, արդեն պետքա չանի այդ բանը։ Ինչ է նշանակում ընդհանրապես ընտանիք, ինչ աշխարհում սեր, որտեղ կա փողզիչում։ Կարևոր չի, որ ողջ կյանքում քեզ գովացել են եւ ասել են, ինչ լավ է, լավ, լավ, ինչ լավ բնավորությունն ես, բայց եթե կնոջը դուրը չի գալի կամ ամուսնու դուրը չի գալի, նրա համար զոհաբերի, սերը դա զոհաբերություն է։ Այսօր եթե մենք ասում ենք, մենք սիրում ենք տիրոջը, սիրում ենք Աստծուն, գիտեք ինչ պետք է անենք, զոհաբերենք այն, թողենք, բաց թողենք այն, ինչ որ Աստծո դուրը չի գալիս, եւ ապրենք Աստվածաշնչով։ Առակած 15:25-ում գրված է. Հպարտների տունը Տերը քանդում է, բայց հաստատում է որբևէրների սահմանը։ Հպարտությունը Դավիդի աղետ է։ Եթե մենք շատ անգամ աղետներից վախենում ենք, բայց ամենամեծ աղետը դա հպարտությունն է։ Գիտեք, ազգային հպարտություն եւ կանձի հպարտություն, ընտանեկան հպարտություն, ամեն ժամանակ մի հպարտությունը քանդում է։ Այն օրը մեր հովներից մեկ հետ խոսում ենք, նստած պարզապես զրուցում ենք եւ հետաքրիր բան ասեց, ասում անգամ հերախոսը, որ առել ես խոսալու համար, ասում է, դա լավ է, բայց երբ որ առնում ես ինչ-որ մեկին ցույց տալու համար, որտես ես ես հեռախոսիններով, հպարտանով, դրանով սատանային ճանապարհ ես բացում քո կյանքի մեջ մտնելու։ Ամեն տեսակի հպարտություն գալիս է կործանելու համար։ Առակաս 15:33-ում ասում է այսպես. «Տիրոջ երկյուղն է իմաստությունը, խրատը և փարքը, փարքի առաջից խոնարհությունն է գնում»։ Գիտեք, այսօր շատ մարդիկ ուզում են փառք ստանալ, բայց խոսքը ասում է, որ փառքից առաջ գնում է խոնարհությունը։ Դա լինի ծառայության մեջ, ուզում ես բարձրանաս ծառայության մեջ, խոնարհեղի։ Ուզում ես բարձրանաս քո կյանքում, բիզնեսի մեջ, ինչ-որ բանի մեջ, խոնարհեղի։ Գիտեք, անգամ եթե մի սինդիկետ ես բացում եւ ուզում ես հաջողակ լինի, լինես, ասեմ ձեզ, շատ անգամ մենք ողջ շեշտադրումները դնում ենք, որ կերակուրը համով լինի, այո, 60%-ը թող համով կերակուր ունենաս, որպեսզի քեզ մոտ հաճախորդ գա, բայց ամենակարևորը գիտես որն է, հաճախորդը դա դու եւ քո թիմը, խոնար մարդկանց հավաքի, հաջողություն կունենաս։ Բայց եթե հպարտ մարդկանց հավաքում ես, մունաթով գալիս են, սպասարկում են քեզ, իմացի անհաջողություն կունենաս եւ դրանից հետո էլ մարդիկ չեն գա։ Խոնարությունը ամեն տեղ էլ բարձանում է եւ զորանում է։ Խոնար մարդկանց հաջողությունները շատ են։ Գիտեք, մի տեղ իմ սրտից ուզում եմ կիսվեմ, առակած, որը իհարկե կարելի է գումարել այն քարոզին, որը կոչվեց իմ ցավը, որը շատ հայտնի դարձավ, շատ մարդիկ, գիտեք, այնքան մարդ այս նամակ գրել, դրանից հետո կամ մոտեցել, խոսացել է, եւ ասում է շնորհակալություն, որ դա, որտեւ դա մեր ցավն էլ էր, պարզապես չենք հասկանում, որ դա ցավ է։ Գիտեք, ցավը կբուժվի, եթե դու հասկանաս, որ դա ցավ է։ Եվ սա նույնպես վերաբերվում է այն ցավին։ Առակաց 4:19, ամբարիշների ճանապարհը խավարի նման է, նրանք չգիտեն, թե ինչով են գայթակղում։ Գրված է, որ ամբարիշտը չգիտի, ինչով է գայթակղում։ Մի խոսքով պարզվում է, որ ամբարիշտը կանչված է գայթակղելու համար, նրա միսիան է ինչ-որ մեկին գայթակղել։ Սերներս, խոսում ենք հպարտության ու ամբարիշտության մասին։ Որն է հպարտությունը։ Եթե դու գեղեցիկ ես, գիտեք, դա քո ձեռքբերումը չի, դա ծնողների շնորհքն է։ Չնայած ամեն մարդ իր գեղեցկությունը ունի։ Եվ եթե դու գեղեցկանում ես ավելի, պարզապես գեղեցիկ լինելու համար դա շատ լավ է, բայց եթե գեղեցկանում ես մեկին գայթակղելու համար, դա սատանայի ճանապարհն է։
Եթե հագուստ ես գնում, պարզապես հագնվելու, քայլելու համար, դա շատ լավ է։ Բայց եթե հագուստ ես գնում ինչ-որ մեկին գայթակղելու համար, ավելի լավ է ընդհանրապես ոչ մի բան չանես եւ փոխես քո սիրտը, որովհետեւ այդտեղից է շատ բան գալիս։ Ամեն բան արեք, այսօր գիտեք ինչ սովորություն կա, մշակույթը փոխվել է այսօր։ Կարելի ասել ես ավելի շատ հին դպրոցի մարդ եմ։ Մինչև 95 թվականը, եթե մեկին ասեր դու շատ սեքսուալ տեսք ունես, ծեցք ուտեիր։ Ես հասկացա ոնց դա ողջ աշխարհում իմիջալոց։ Ես հասկացա ոնց դա դարձավ կոմպլիմենտ։ Մենք ծիծաղում ենք, բայց դուք չեք հասկանում, որ TikTok-ն ու բոլոր սոցսայթերը ուղեղները մարդու ուղեղը լվացել են բոլորի։ Ու ամեն բան մարդիկ անում են, որպեսի Երևան, ընդհանրապես ես մի բան կասեմ, թե տղան թե աղջիկը պետքա գաղտնիք լինեն, եթե ամեն ինչ մերկանում է մեկին գայթակղելու համար, այլ գաղտնիք չես, դու կորցրել աղջիկը կորցնում է իր կանանցիությունը, իսկ կնոջ զորությունը կանանցիության մեջ է։ Զորությունը կորցեցիր ամեն ինչ չես կորցնելու։ Եվ այսօր շատերը գայթակղում են մարդկանց։ Ես Երևանի փողոցներում գիտեք ինչ եմ տեսնում, գայթակղված եւ խենթացած ամբողը Երևանի փողոցներում։ Գիտեք այսօր շատ տուրիստներ կան մեզ մոտ եւ շատ են գալի տուրիստները։ Բանից բուն իմաստով, չնայած հայերի մեջ է կան մի քանի հոգի տենց եկա, բայց բանից բուն իմաստով կիսամերկ ման են գալի մեր փողոցներում։ Հարցացակում, գիտեք առաջի քրիստոնեական երկրի փողոցներում, այդ նույն փողոցում, եթե դուրս գաս ավետարան քարոզես, մի քանի լավ աններ չեմ տա, հոգևորականներ, մյուսները կխոսան, թույլ չտակ, իսկ ինչի չեք նկատում այդ ամեն ինչը, կիսամերկ ման են գալի մեր փողոցներում, ինչի մեկը չի մոտենում, նրանց ասի, լսի, մուսուլմանական երկրներում դու այսպես ման կգայիր։ Բայց լավ, թող ման են գալի, գիտեք ինչ, ազատություն կա եւ իրանք իրանց ազատ են զգում, բայց գիտեք ցավը ինչի մեջ է, որ մեր տղաները 17 հոգով հետևից հեռախոսով նայելով այսպես գնում են։ Գիտեք, նորից ուժում են մեր աղջիկները։ Սիրելի ծնողներ, դուք աղջիկեքին սովորացնում եք, բոլոր աղջիկեքին սովորացնում են, գիտես ոնց հայ աղջիկեքին, պարկեշտ լինել։ Պարկեշտ նստեք, պարկեշտ վերկացեք, պարկեշտ հագնվեք, պարկեշտ քայլեք, նստելուց ուշադիր եղի, որ միտեղ այդ բաց չլինի, պարկեշտ եղի, պարկեշտ եղի, պարկեշտ եղի, հրաշալի է, ես համաձայն եմ։ Իսկ ինչի՞ ձեր տղաներին չեք սովորացնում պարկեշտներին նայել։ Սովորացրեք ձեր զավակներին պարկեշտի հետևից գնալ եւ մոբիլ հեռախոսով իրանց սոտվիններով պարկեշներին նկարել։ Իրանց TikTok-ների մեջ պարկեշտ աղջիկներին գցեն եւ ասեն՝ «Մեր մոտ ցեզ մարդիկ կան»։ Գիտեք այսօր տղաներին դասիրակում ենք ո՞նց։ Արա ինչ ուզում ես, գնա ուր ուզում ես, մեկը մի բան ասի, քարավերսու գլխին տուր, ո՞նց ուզում ես նստի, ո՞նց ուզում ես կանգնի, ինչ ուզում ես արա։ Աղջիկին սովորացնում ենք՝ «Սա չանես, սա չանես, սա չանես, սա չանես, սա չանես, սա չանես»։ Սիրելի, ես հավատացած եմ, ես մտածում եմ, եթե աղջիկեքին սովորացնում են այս ազգի մեջ, մեր ազգի մեջ, ու ես ինքս ունեմ աղջիկ, աղջիկեք ունեն, ես ինքս դաստիրակում եմ, եւ նույնպես սովորացնում եմ, դա հզոր է, երբ որ դու պարկեշտ աղջիկեք ես դաստիրակում, բայց նույնպես, երբ որ տղաներ ունեք, դաստիրակեք պարկեշտներին նայելու, ոչ թե մի հենց մերկացած մի ստենան հետևից գնան։ Եվ այսպիսով, կարծում եմ շատ կարևոր է ծնողների դաստիարակությունը, բայց բացի ծնողների դաստիարակությամբ, սիրելի տղաներ, դուք ինձ լսում եք այսօր TV-ներով, հեռուստացույցով, տարբեր պլատֆորմներով, սիրելի հայ տղաներ, ձեզ եմ կոչանում, կարող եք ինքնադաստիարակված լինեք, կարող եք ուժեղ լինել, ձեր աչքերը մի քիչ դաստիարակեք, թե ուր նայեք եւ ուր չնայեք, կիսամերկներին հայտնի մի սարքեք։ Եթե ուզում եք իրականում քո երկիրը բարձրացնես, ես հայ տղաներին եմ դիմում, այսօր եթե ուզում ես քո երկիրը բարձրացնես, նայեք պարկեշտներին։ Ես կարծում եմ ձեր մտածելակերպը, հայ տղաներին եմ դիմում, պետքա փոխվի, պարկեշտից ամուսնանաս, իջ ոչ պարկեշտի հետևից վազես։
մեր ազգը այդպես զորավոր չի լինի։ Պարկեշտե տամուսնացի եւ սիրարված եղի մինչեւ մահը քեզ բաժանի պարկեշտ աղջկա վրա եւ նույնը հակառակը։ Եվ սա կլինի Տիրոջ պարկը։ Այսօր ես մի քարոզ եմ գրել, կոչվում է շատ կարևոր է իհարկե անտեսված զորքը։ Ինչի եմ ես կոչել դա անտեսված զորք, որովհետև իրականում աշխարհում կա անտեսված զորք։ Հոբ 7:1-ում գրված է այսպես. Չէ որ մարդիս զինվորություն ունի երկրիս վրա եւ նրա օրերը վարսկանի օրերի պես են։ Հոբը շատ իմաստուն մարդ էր եւ գրում այսպիսի խոսքեր. Մարդը, ամեն մարդ ունի զինվորություն այս աշխարհի վրա։ Գիտեք, կարևոր չի հավատում ես Աստծուն թե չէ։ Եթե հավատում ես Աստծուն, Աստծուն է զինվորություն անում, եթե չես հավատում, Սատանային է զինվորություն անում։ Ամեն մեկը զինվորություն է անում։ Ինչ որ մի բան տարածում է։ Անկամ անպարկեշտությունը զինվորություն է։ Եվ պարկեշտությունն է զինվորություն։ Այս վերջերս ես ինտերնետում դրել եմ մի միտք, այսպեսի ես իմ Instagram-ում եւ Facebook-ում ամենտեղ դրել եմ հայրերի խոսքերից մեկը, որ ասում էր, եթե մարդ չի կարողանում սուրբ լինի, գոնե պետքա քաղաքակիրթ լինի, պետքա դասիրակված լինի, քաղաքավարի պետքա լինի, եթե չի կարողանում սուրբ լինի։ Գիտեք, ինձ բոլոր իմ ողջ իմ հովական ծառայության մեջ ես երբեք չեմ տարապել մեղավորի հետ, որովհետև մեղավորը գիտեր, որ մեղավորը գալիս էր եւ ես աղոթում էի նրա համար կամ խոսում էի, ամեն տարապակը եղել է ոչ քաղաքավարի մարդկանց հետ։ Անկապ տեսնում եմ, որ մեկի հետ խոսում ես, պարզապես զրուցում ես, հետևից այդ քաշվում մի հատ աղոթի գնամ։ Գիտեք, մենք պետք է դադարենք այդ բնավորությունը պոկել մերը։ Այդ պոկելը ուր ենք հասնելու։ Հիշում եմ, աղջիկս ամուսնանում էր։ Եվ այստեղ, այս դահլիճում պսակադրություն էր, լայն դահլիճ կանգնած, եւ մենք պետք է օրտնենք, եւ ես իմ աղջկա թևը մտած, պետք է գա դահլիճում, մարդիկ սպասում էին, եւ ֆոյեից, այստեղ ֆոյեից, եւ նա իմ թևը մտած, որ գալիս ենք, այս դռների մոտ մի քինից բռնած, ասած, «Վերջը բռնսի քեզ»։ Ասում է, հիմա քո հետ խոսալու բան ունեմ։ Մինչև ճաղոթես, բաց չեմ թողի, չես գնա։ Գիտես ու մտածում եմ, իմ դասիրակությունը թույլ չի տալիս, որ ես նրան կոպտեմ կամ մի բան անեմ։ Իմ աղջկա դասիրակությունը թույլ չէր տալի, որպեսզի նրան շրջանցենք։ Ես աղոթեցի նրա համար, բայց մտածում ես, լսի, իսկ կուլտուրան ուրա։ Ուր է դասիրակությունը։ Գիտեք, ամեն ժամանակ ուզում ենք մերը պոկենք եւ վերանում վերջացնենք։ Եվ այդպիսի պատմություններ իհարկե ասեմ ձեզ շատ են։ Մեկ չեն, երկու չեն, երեք չեն, որ մարդիկ հասարակ մի բան պետք է ունենան, եւ մարդիկ, որտեւ դասիրակվել են մի փոքր ժամանակ, մանկության ժամանակ, բայց գիտեք ինչ է նշանում դասիրակությունը։ Դասիրակությունը, երբ որ քեզ դասիրակում են ծնողներդ, հետո քեզ դասիրակում է դպրոցը, բայց հետո պետք է զբաղվես ինքնադասիրակությունով եւ հետո աստվածային դասիրակությունով։ Ողջ կյանքը մարդը դասիրակվում է։ Եվ գիտեք ինչ, հավատացած եմ, որ Տիրոջ եկեղեցին, Տիրոջ մարմինը պետք է լինի դասիրակված եւ նույնպես կուլտուրական պետք է լինի ինքը։ Քաղաքավարի պետք է իրան վարի։ Էլ չեմ ասում, որ մարդիկ կռիվ են անում, վեճում են այստեղ։ Ինչ հատ է մի բան նենց ասեցիր, նենց չեղավ։ Մենք զինվորություն ենք անում բոլորս։ Եվ դա հոբն ասում, բոլոր մարդիկ զինվորություն են անում։ Բայց Տիմոթեոս 2-րդ Տիմոթեոս 2:4-ում ասում է, ոչ մի զինվորություն անող այս աշխարհի գործերով չի զբաղվում, որպեսզի զորապետին հաճո լինի։ Ոչ մի զինվորություն անող այս աշխարհի գործերով չի զբաղվում, որ զորապետին հաճո լինի։ Մենք Տիրոջ զորքն ենք։ Բայց այսօր ես խոսելու եմ հենց այդ զորքի մասին եւ խոսելու եմ անարգված զորքի մասին։ Գիտեք, Հռոմում, երբ որ զորքի Հռոմի կայսրության ժամանակ, երբ որ զորքը պատերազմ էր հաղթում, զորքի հրամանատարը մտնում էր Հռոմ հաղթանակով։ Այստեղ դուք տեսնում եք կանգնած մի մարդ, ձեռքը բարձրացրած, եւ ողջ Հռոմը հավաքված եւ Կալիզիան հավաքված, դա այդտեղի ամֆիթատրոնն էր, նրան ծափարում են եւ ողջունում են։
Գիտեք, մի գրոպե իհարկե նրանք մի հրաշալի ձև ունեին, որ հետևը մեկը կանգնած էր միշտ եւ ասում էր. Տեսնում եք, հետևը տղայը կանգնած եւ նրան ասում էր. Դու Աստված ես, դու Աստված ես, դու Աստված ես, որ մարդ իրան ասուտեղ չդնի. Բայց այստեղ նայելով թվում է, թե նա է պատերազմը հաղթել, որ նա է արել, եւ մենք չենք նկատում անտեսված զորքը, որ արել է, բայց իրականում պատճառը, որ այս մարդը սենց փառավորված դա, նայեք նկարը ով էր, այ այս զորքը, այ եւ անտեսված զորքը, այդ ժամանակ, երբ որ այդ մարդը անցնում էր, հրամանատարը ծափահարություններով ծաղկե փնջերը գցում էին նրա վրա ծաղիկները, մեկը վիրավոր տունը պարկած լաց էր լինում, մեկը ճղճղված մարմնով, մեկը մահացած, սա զորքն էր, եւ նրանք անտեսված էին, պարզապես ոչ մեկը սկի չէր հիշում նրանց, բայց նրանք էին, որ բարձրացնում են պատիվը քաղաքի, բայց իրականում սարսափելին նրանց վիճակն էր, ասում էին մայրի միջով, ամեն ինչի միջով, եւ փառավորվում էր ինչ-որ մեկը. Հուկաս ավետարանում գրված այսպես, 23:11. Հերովդեսն էլ իր զինվորների հետ անարգեց նրան, եւ ծաղր անելուց հետո մի փառավոր հանդերձ հագցրեց նրան, եւ ետ տանել տվավ Պիլատոսի մոտ. Գրված է, որ Հերովդեսը անարգեց Հիսուսին, Հերովդեսը. Մենք այսօր տեսնում ենք անարգված մարդիկ, որ անարգեցին Հիսուսին, բայց չենք նկատում, ովքեր հարգում էին Հիսուսին. Մենք նկատում ենք այն զորքին, այն ամբոխին, որը գոչում էր, դա էլ զորք էր իրականում, որ գոչում էր խաչի նրան, խաչի նրան, խաչի նրան. Բայց չենք նկատում ուրիշներին, հավատացեք, այդ ամբոխը, որ գոռում էր խաչի նրան, Պետրոսը տեղ չէր, Հովանեսն էլ այդտեղ չէր, անգամ Հյուդան էլ այդտեղ չէր. Այնտեղ չէր այն երիտասարդ եւ իր մայրը, ում Հիսուսը հարություն տվեց մեռելներից. Կույր Բարտեղմեոսը նույնպես այնտեղ չէր, Զաքեոսը այնտեղ չէր, Մարիամը, ում որ Տերը դևեր հանեց, նույնպես այնտեղ չէր. Այնտեղ չեն կույրերը, կաղերը, այն շնոցող կինը, որ բերեցին, որպեսի քարկոցեն, եւ Հիսուս ասեց, գնա, այլևս մեղք մի գործի, հավատացեք, նա էլ այնտեղ չէր. Երբ որ գրված է, Սուրբ Հոգով աղոթելով դուրս եկավ, եւ այդ օրը 5000 մարդ միացավ եկեղեցում, դուք մտածում եք, այդ 5000-ը պարզապես տեսան լեզուներով խոսեն եւ միացան, ոչ, արդեն սոված ծարավ կարոտով սպասում էին Հիսուսին. Դա անտեսված զորքն էր, որ մեկ օրում 5000 մարդ մոտեցավ, պարզապես շատ անգամ մենք չենք նկատում նրանց. Հետաքրքիր է ինձ համար, ես այսպես գրել եմ, ազգն է ծնում հզոր առաջնորդ, թե առաջնորդն է ծնում հզոր ժողովուրդ? Նորից ուզում հարց տամ, սիրիներս, ազգն է ծնում հզոր առաջնորդ, թե առաջնորդն է ծնում հզոր ժողովուրդ? Մեր սովորության ժամանակ, որ լավ լիդերը ծնում է, լավ առաջնորդը ծնում է հզոր ժողովուրդ, բայց ես ձեզ կասեմ, դա սուտ է, հզոր ժողովուրդն է ծնում հզոր առաջնորդ. Եթե ազգը ծոմ աղոտ չպահի, գիտեք, ես ուզում եմ մի հարց տամ, Եսթեր թագուին ծնեց Իսրայել ժողովրդին հզոր, թե Իսրայել ժողովրդը հզոր Եսթեր ունեցավ? Այ Եսթերի պատկերը, որ Համանը աղաչում էր նրան, որպեսզի իրան չսպանեն, Համանը ուզում էր ոչնչացնել, բայց այս աղջիկը փրկեց ողջ Իսրայել ժողովուրդը, որովհետև նա հզոր առաջնորդ էր, թե որպեսի, թե ինքը հզոր ազգից էր դուրս գալիս. Հավատացեք, եթե չլիներ Մուրդկեի դաստիարակությունը, եթե չլիներ Իսրայելի ժողովրդի դրվածքները, Եսթերն էլ Եսթեր չէր լինի. Այսօր մենք նկատում ենք Եսթերին, բայց չենք նկատում այն անարգված զորքը, որ Եսթերի վրա աշխատել էր. Այսօր ես ում եկեղեցում, ընդհանրապես քրիստոնեական աշխարհում բոլորը նկատված լինեն, անտեսված չլինեն ոչ մեկը. Ես շատ շուտ բանից պատրաստում եմ այս քարոզը գրել, իմ սրտում շատ ուժեղ կար, բայց եկավ դրա ժամը. Տարիներ առաջ մի այսպիսի պատմություն պատահեց մեր եկեղեցում. Մի կին ինքը չէր կարողանում երեխա ունենալ և չէր հղիանում.
դա նրա ցավն էր։ Դա այդ ընտանիքի տարապանքն էր։ Երկուսն էլ շատ լավը քրիստոնյաներ, բայց երեխա չէին ունենում։ Նա գնաց տնային խմբակ եւ իր տնային խմբակում, այսինքն գնում էր տնային խմբակ, ոչ թե գնաց, տնային խմբակի ավակը ասեց, որ մենք պետք է վերցնենք ամեն երկու շաբթի օրը ծոմ եւ աղոթք, որպեսզի Աստված հրաշքանի։ Եվ չենք դադարելու, մինչեւ հրաշքը չտեսնենք։ Ամեն երկու շաբթի օրը տնային խմբակը, ավակը իր ծառայողների հետ, այսինքն խմբակի հետ, ծոմ էին վեկալում ու աղոթք էին անում նրա համար։ Մեկ տարվա մեջ մի անձնավորություն եկավ մեզ մոտ, հրաշալի եղբայր, խնդիրը եղբորի հետ մեջ չի, մենք այս դահլիճում չենք դեռ։ Եվ աղոթք արեց այդ աղջկա համար, եւ նա դրանից հետո անցավ ժամանակ, պարզվեց, որ նա հղի է, հրաշք կատարվեցավ։ Դա ամեն ինչ նորմալ է։ Սարսափելին գիտեք, որ երբ որ այդ աղջիկը վկայեց, գիտեք ինչ էր վկայում, նա ասեց, իմ համար շատ էին աղոթում, ծոմ պահում, բայց երբ որ այս եղբայր եւ անունն էլ տվեց, աղոթեց, ես միանգամից հրաշք ստացա, բժշկվեցի։ Ու ասես նստած ես մտածում եմ, հետաքրքիր է այդ ավակը եւ ծառայողները, այդ տնային խմբակի անդամները, ինչ են հիմա վերապրում, որ մեկ ասես դուք ոչ մի բան եք։ Հասկանում եք, երբ որ ասեմ մարդ գոնե դաստիարակված պետք է լինի, ես չեմ ասում այն եղբայրը զորավոր չի, աղոթում է, բայց այդ եղբայրը ոչ մի բան առանց այն մյուսների։ Ընդհանրապես ես մի բան ասեմ, եկեղեցին մենք ենք, ես չեմ։ Շուտով դուք կտեսնեք այդ բաները։ Մենք միշտ ման ենք գալի մի մարդու, ում վրա վայրը չկատարենք, բայց չենք ուզում տիրոջ վրա եւ տիրոջ եկեղեցուն։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է, եկեղեցին դժոխքի դռները չի ախտի, չի ասում, քեզ չի ախտի, ասում է եկեղեցուն։ Ոչ մեկը չկա, որ ասի, ես այնքան ուժեղ եմ, որ դժոխքի դռները չի կարող ախտի, ոչ եկեղեցին չի կարող ախտի, դրա համար մենք պետք է եկեղեցու մեջ լինենք։ Եվ ես մտածեցի, իսկ ինչ կմտածեն այն մարդիկ, որոնք հիմա իր համար աղոթել են։ Գիտեք, ճիշտ կներ, որ աղջիկը դուրս գար եւ ասեր, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ սիրած, իմ սիրելի տնային խմբակին, մեկ տարի գոնե շնորհակալներ։ Մարդիկ, պատկերացնում եք, ես չգիտեմ, ամիս ունի 4 շաբաթ, մեկ էլ ունի 5 շաբաթ ամիսը, կարելի ասել մոտ 50 օր տարվա մեջ մարդիկ հատ չեն կերել, ծոմ են պահել, աղոթք են արել, եւ գիտեք ինչ, գոնե կարելի շնորհակալ լինել, չէ՞։ Այսօր Սիփանը խոսում էր գոյության մասին շնորհակալ լինելու համար։ Հավատացեք, այն ինչ որ ասում է, ես ամեն, գիտեք, ես նոր լսում եմ, ասում ամեն օր շնորհակալություն եմ հայտնում Տիրոջը իմ փրկության համար։ Եթե Տիրոջը չսովորի շնորհակալություն հայտնել, մարդուն են չես հայտնելու։ Եվ ասել շնորհակալություն իմ տնային խմբին, նրանք աղոթեցին, նրանց աղոթքով եղբայրն է ինձ համար աղոթեց եւ ես իմ հրաշքը ստացա։ Գիտեք, կիսվեր մի բանը ուրախությունով կիսվեր։ Մենք մենակ տխրությունով ենք սովորել կիսվել, տնային խմբակին ասել, դե այդքան աղոթեցի, կուրա։ Բայց երբ որ հաջողությունը գալիս է, ու ես այդ օրը, դա գիտեք տարիներ առաջ էր, այս գիտակցության եկա, բայց պետք էր եփեր մեջս, ու ես հասկացա, որ կա անարգված մի մեծ զորք, որ զինվորություն անում, տիրոջ մոտ է, գիտեք ես, ինքս բարձացել եմ, կային քուրիկներ, որ օր ու գիշեր նստած ինձ սովորացնում էին։ Գիտեք, այսօր ես փառը կանգնած եմ, ճանաչում եք, լսում եք ինձ, բայց այն մարդիկ չկան, բայց ես հարգում եմ նրանց։ Իրանց երեխաներին։ Մենք պետք է մեր հարգանքը չկորցնենք, սա է մեր դաստիարակությունը։ Մատթեոս ավետարան 18:19։ Դարձյալ ասում եմ ձեզ, թե եթե ձեզանից երկուսը երեքը երկուսը երկրի վրա միաբանվեն ամեն ինչ, ինչ բանի համար, որ խնդրեն, կլինի նրանց, իմ հորիսը, որ երկնքում է։ Աստծո ներկայությունը չի գալի մի մարդու աղոթքով, Աստծո ներկայությունը գալիս է եկեղեցու աղոթքով։ Ոչ ոք չի կարող ասի, որ մենք այնքան զորավոր ենք, այստեղ փառաբանության խումբը երկում էր, եւ դա զորավոր է, ուժեղ էր։ Ինչ եք կարծում, այդքան զորավոր կերկեն, եթե դուք բոլորը ցեզ նստեք ու նայեք, ասեք, դե երկեք, կդառնար մի համերգ։ Փառաբանության Տիրոջ ներկայությունը, գիտեք, երբ հակալի, երբ որ բոլորս ենք երկում Տիրոջը։ Միաբանության մեջ է զորությունը։ Այսօր մի քանիս աղոթում են քեզ համար, դու ասում ես, այս մարդ աղոթեց, դրա համար ես բժշկվեցի։ Գիտեք ինչ, աշխատեք, եթե 10 հոգի լինեն, փառքը Աստուն կտաս, եթե 6 հոգի լինեն, փառքը Աստուն կտաս, եթե 4 հոգի լինեն, փառքը Աստուն կտաս, եթե մի հոգի լինի, փառքը իրան կտաս։
սովորեք գնահատել, Աստված երբեք չի գործում այնտեղ, որտեղ պարզապես մի հոգի ուզում է բարձրանա կամ Աստված գործում է իր եկեղեցու միջոցով։ Ես չեմ ասում, այդ մարդը զորավոր մարդ չի, որ աղոթեց, այդ մարդը նույնպես զորավոր մարդ է, մեկը օծություն ունի, մեկը տիրոջից կոչ ունի, կանչված է տիրոջից, դա Փառք Հիսուսին, բայց նույնպես եկեղեցին է կանչված, երկուսի աշխատանքը իրար հետ բերում է հրաշքներ։ Աստու ներկայությունը չի գալի մեկի ջանքերով։ Իհարկե տիրոջ շնորհքը մեծ է, եթե մարդ մենակ լինի, Տերը նորից կգործի, բայց Աստված գործում է եկեղեցու միջոցով։ Մատթեոս 18:20, որովհետև ուր որ երկու կամ երեք հոգի իմ անունով ժողված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Երբ Աստված նրանց մեջ, երբ որ երկու-երեք հոգի ժողված լինեն տիրոջ անունով, ուրեմն սիրելիս, եթե երկու-երեք հոգի ժողոված են տիրոջ անունով, Աստված նրանց մեջ է։ Գիտեք, իմ հաջողությունը դա ինձ չի, իմ հաջողությունը բոլորից է գալի, եւ այսօր ես չի ցանկանա այստեղ մեկ անարգված լինի, որովհետեւ դու գիտեք ինչ զոր եք։ Եկեղեցու անդամներին եմ ես ասում, որ իրան անդամ ազգում, մենք շենքեր ենք կառուցել, մենք միսիա ենք արել, մենք միջեւ աշխատում ենք, մենք մեծ բաներ ենք անում, եւ գիտեք ամեն անգամ մարդիկ փրկվում են, անգամ դու որ մարդ ես բերում եւ մարդը փրկություն ասում, դու զոր ես, դու մեծ հզոր զինվոր ես։ Քեզ անարգված մի զգա, տիրոջ մը դու շատ կարևոր ես, եթե մարդը քեզ չի նկատում, իմացի Աստված քեզ կնկատի։ Փառք Հիսուսին։ Դժողքի դռները չեն կարող քանդել եկեղեցին։ Հրաշալի մի պատմություն Մովսեսի մասին 2:23-25, Ելից 2:23-25. Եվ այն շատ օրերը եղավ, որ Եգիպտոսի թագավորը մեռավ, և Իսրայելի որդիք ծառայության պատճառով հառաչեցին ու աղակեցին, և նրանց աղակը ծառայության համար Աստծո մոտ բարձրացավ, և Աստված նրանց հեծությունը լսեց, և Աստված հիշեց իր ուխտը, որ Աբրահամի, Իսահակի և Հակոբի հետ դրել էր, և Աստված նայեց Իսրայելի որդիների վրա, և Աստված իմացավ նրանց վիճակը։ Գիտեք, հետաքրքիր պատմությունը, ինձ համար սա իրոք հետաքրքիր պատմությունը։ Պատկերացնում եք, սա գրված է Իսրայել ժողովրդի մասին, Աստծո ընտրյալ ժողովրդի մասին է գրված։ Տառապանքի մեջ են, Եգիպտոսում ծառայության մեջ են, բայց Աստված չգիտեր այդ մասին։ Դուք ասես Աստված ամենագետ է, ես չգիտեմ, գիտեք ինչ, ես նրա գրասենյակում չեմ եղել, ես նայում եմ Աստվածաշնչի մեջ։ Գրված է, երբ որ աղակը բարձրացրեցին, նոր տեսավ ու իմացավ նրանց վիճակը։ Մի գուցե դա աղակա, որ տիրոջ հայացքը ուղում է այս ինչ-որ տեղ, ինչ-որ ժողովրդի վրա։ Հիմա խոսանք Մովսեսի մասին, ինչ է կարծում, Մովսեսն էր զորավոր, որ այդպես գնաց Իսրայել ժողովրդին բարձրացրեց և հանեց Եգիպտոսից, թե ժողովուրդը, որ այնպես աղակեց, որ Աստված նրանց խնդիրը տեսավ։ Վերջը-վերջո սիրելիներս, Մովսեսը դարձավ հզոր ծառայող այդ աղաղակից հետո։ Գիտեք, չնայած ասեմ ձեզ, ողջ Փառքը գնում է Մովսեսին, բայց եթե գիտեք Մովսես անունը այսօր բոլորը գիտեն, անգամ երկ կա, երկեր կան, ոչ թե երկ կա, երկեր կա, ներկայություններ կա, բոլոր եկեղեցիները, եթե մի ներկայություն դնում են, երևի առաջինը Մովսեսն է, որ դնում են, թե ոնց է զարկում և ջուրը բացվում, անգամ Հոլիվուդը, որ ուզում է մի ֆիլմ անի Մովսեսի մասին անում, Մովսեսը պատվիրանները գրեց, բայց մենք չգիտենք, այդ զորքի անունը, ոչ մեկի անունը մենք չգիտենք այդ զորքից, որ աղոտք և աղաղակ բարձրացեց տիրոջը և Աստված նայեց Իսրայել ժողովրդի վրա։ Սելի աղոթողներ, մի գուցե սա քեզ է վերաբերվում, ամեն ժամանակ հավատարիմ աղոթում ես դու։ Իմ միջալոց ամեն մեկը չի, որ սիրում աղոթել, աղաղակ բարձրացնի, ամենաքիչ մարդիկ, որ եկեղեցում գալիս են, դա աղոթքի ծառայությունն է։ Չնայած Փառք Աստծո մեր եկեղեցում 24 ժամ աղոթ կա, և 500-ից ավել խումբ կա, որ աղոթում են ամեն օր 24 ժամ, բայց իմացեք, միգուցե ձեզ չեն նկատում և չեն ասում, այստեղ նստած այսինչ Բանգլադեշի, այսինչ թաղամասի աղոթքախումբը, որ միշտ Հայաստանի համար աղոթ կա անում, գիտեք ինչ, Տերն է տեսնում ձեզ։ Եթե մարդը անտեսում է, չի նկատում, դա հնարավոր չէ բոլորին նկատել, իմացեք, Աստված նկատում է ձեզ և Աստված օրհնում է ձեզ։ Փառք Հիսուսին։
Մենք գիտենք անուններ Մովսես, Ահարոն, Մարիամ, մի քանի անուններ գիտենք, բայց չգիտենք մյուսների անունները։ Եվ այս փիսով սերներս։ Այս շենքը, որ կառուցվում էր, մեզ մոտ կան երիտասարդներ, գիտեք, սա այս շենքը շատերը մտածում են կառուցվել է դրսից ֆինանսավորումից, ոչ։ Աթոռներն էր, որ մենք օրտնվել ենք, ինչ որ օրտություններ եղել է, բայց մեծ մասամբ այս շենքը կառուցվել է հայերի միջոցով, այստեղ ապրողների միջոցով։ Մենք ունենք 3000-ի չափ գործընկեր, որ օրը գիշեր աղոթում են, որպեսզի եկեղեցին սարքվի։ Երիտասարդներ կան, որոնց ես ճանաչում եմ, դե հիմա արդեն ծնողներ են, իրանց երեխաներն են, իրանց երեխաներով այստեղ են, գիտեք, գնում էին, աշխատում են ինչ որ մի բուրգերանոցում կամ մի տեղ աֆիցիանտ են աշխատում, մի սմեն աշխատում են իրանց համար, հաջորդ սմեն աշխատում են եկեղեցու համար, որպեսզի եկեղեցու շենքը լինի։ Կանցնի ժամանակ, տարիներ կանցնի, այդ մարդկանց ոչ ոք չի նկատի, բայց գիտեք ինչ, երկնքում նրանց անունը գրված է ոսկե տարերով պատերի վրա, Աստված երբեք չի մոռանում այն մարդկանց, ովքեր իր արքայության համար ինչ որ մի բան արել են։ Իմ դուրը գալիս այնտեղ է, որ ասում է, եւ Աստված հիշեց իր ուխտը։ Ժամանակ առ ժամանակ Աստված հիշում է եւ օրհնում է քեզ։ Եվ այսպիսով, այսօր մենք գիտենք փառավորած Մովսեսին, բայց մենք չգիտենք անարգված զորքի անունը, եւ դու այսօր մենք բոլորս կարող այդ զորքի մեջ լինենք։ Դու ավելի շատ։ Ես ասեմ ձեզ, ժամանակ առ ժամանակ դու ավելի երջանիկ ես, քան ես։ Գիտեք ինչու՞։ Որովհետև ես շատ անգամ շնորհակալությունները մարդկանցից եմ ստանում, իսկ դու ոչ մի մարդից շնորհակալություն չես ստանում, դա նշանակում է, բոլոր շնորհակալությունները կստանաս Աստծուց։ Եվ մարդիկ էլ քեզ չեն անարգի, մարդկանցից էլ կստանաս։ Երրորդ թագավորացում հետաքրքիր մի պատմություն ա գրված սերներս։ Երրորդ թագավորած 18:30-ում Եղիայի պատմությունն է։ Եվ գիտեք, Եղիան հրաշքի կարիք ուներ։ Այս ժամանակներում, եթե դու կարդաք Աստվածաշունչը, կտեսնեք, որ ամենամեծ խնդիրը այդ երկրում ջուրն էր։ Ջուրը ոսկու գին ուներ։ Եվ Եղիան պետքա զոհի վրա կրակ բերեր։ Երրորդ թագավորս 18:30-ում գրված է այսպես. Այն ժամանակ Եղիան ասեց բոլոր ժողովրդին. Ինձ մոտ եկեք, եւ բոլոր ժողովուրդը եկավ նրա մոտ, եւ նա նրանց եւ նորոգեց Տիրոջ սեղանը, որ քանդված էր։ Տեսեք, մենք միշտ նկատում ենք Եղիայի կրակը, որ իջացնում է, մյուսը աղոթքը, ծնգյա գալի, բայց գիտեք այս պատմությունը որտեղից է սկսվում, որ ասում է ժողովրդին ասեց ինձ մոտ եկեք։ Գիտեք նրա մոտ ով է գալիս։ Անարգված զորքը։ Խնդրում եմ, բացեք այդ նկարը։ Ես մի նկար եմ պատրաստել, որը Եղիայի նկարն է։ Իհարկե, դա օրիգինալ նկարը չի, բայց Եղիան կրակ է իջացնում, Տիրոջ կրակ իջնում աջ զոհի վրա։ Տեսնում եք, այնտեղ մարդիկ կան, երկու կողմանից մարդիկ կան, ահա եւ անարգված զորքը, ահա եւ դու։ Գիտեք, 3 անգամ, ես պատմությունը չեմ ուզում այսօր կարդամ, ավելի շատ, 3 անգամ ասմաջուր լցեք։ Եվ այդ զորքը բերում ջուր է լցում, վերջում գրված է, փոսերը լցված էր եւ ջուրը այնքան շատ էր։ Եվ Եղիան մտնում էր մի բան, ծնգի գար եւ աղոթ էր։ Ծնգի եկավ եւ աղոթեց եւ Տիրոջ կրակի իջավ։ Պատկերացնում եք, եթե այդ մարդիկ ասեր եկեք ջուր բերեք, ասեր ինձ էլ այդ ջուրը պետք, զողող էր։ Ոչ ոք չի նկատում, բայց Աստված տեսնում էր անարգված ամբողի սիրտը։ Նրանք բարձացնում էին, զողը եղավ այս մարդկանց պատճառով։ Բայց Եղիան մի մեծ խնդիր ուներ։ Հետո նա փախնում է։ Երրորդ թագավորած 19:10։ Եվ նա ասեց. Ես մեծ նախանձավորություն ունեցա զորած Տեր Աստծո համար, որ իսրայելի որդի քո ուխտը թողել են, քո սեղանները քանդել են եւ քո մարգարեներին սրով սպանել են, եւ մենակ ես եմ մնացել եւ իմ հոգին որոնում են, որ սպանեն։ Ահա եւ Եղիայի խնդիրը։
բացի Իրանից ուրիշին չէր տեսնում։ Սա խնդիրը շատ ծառայողների, որ բացի Իրանից ոչ մեկին էլ չեն տեսնում։ Եվ շատ անգամ, գիտեք, երբ որ չնկատես, դրանից հետո անարգանքն է գալու։ Մարդ, երբ որ բացի Իրանից ուրիշին չի նկատում, սրան նրան է սկսում անարգել։ Սերիս, եթե ծառայող ես, եւ սկսել ես մենակ քեզ նկատել, ուշադիր եղի քո ծառայության վրա, որովհետեւ անկումդ մոտիկա։ Անկումից առաջ չպարտանում է մարդու սիրտը։ Եղյան բացի Իրանից ուրիշին չէր նկատում, եւ գիտեք, նա հետաքրքիր մի պատմություն է հետո սկսվում, Եղյան փախավ մահից ու խնդրում էր մահը։ Մեռնելուց փախավ ու կանգնած գոռում է. Տեր իմ Աստված, վերցրու իմ հոգին, բոլորին սպանել միայն ես եմ մնացել։ Էն որ ուզում էր մեռնել, այնտեղ սպանում են մեռներ էլի, ինչ ես փախել։ Աստված մտածում է, տղամարդ է, ինչ սոված է խոսում է, բարի կերակրեմ։ Լուրջ ասում, այդպես է գրված։ Գրվածի որ Աստված այնպես ասեց, բայց գրված որ Աստված կերակրեց նրան։ Սկզբից ասած եղա ինչ գործունես թե ինչ ես անում, զոհից հետո, գիտեք, ասես դե բոլորին սպանել են, մենակ ես եմ մնացել, ինձ էլ որոնում են որպեսզի սպանեն, Աստված բռնեց ու կերակրեց նրան։ Հետո մի անգամ էլ հարցվեց, եղա ինչ ես անում ըստեղ։ Նորից նույն երկը, բոլորին սպանել են, մենակ ես եմ մնացել, ու ինձ են որոնում որ սպանեն։ Աստված հյուսվեց երկնքի փառքը, մի հատ մեծ շոուց հյուսվեց նա, հրեշտակներին, տիրոջ զորքը, ինչ մեծ է երկինքը, և գիտեք կերակրված մարդը, լսնում է տիրոջ փառքը, պետք է դուրս գար ու վազեր, մենք մի հատ հպում ենք ստանում Աստուն, գիտեք ինչ 7 տարի աշխատում ենք դրանից հետո։ Եղան տեսավ տիրոջ զորքը, և Աստված ասում է, եղա այստեղ ինչ ես անում, զոհ եղել է, զոհ այրվել է, դրանից հետո մյուսը, հրաշներ ասում է, նորից մի երկ, մենակ ես եմ մնացել, բոլորը չկան էլ, Աստված ասեց, լավ, եղավ, երեք մարդ այս աշխարհի վրա պետք է փոխվի, Ասորեստանի թագավորի տեղը սրան կդնես, Իսրայելի թագավորի տեղը Ակաբի տեղը սրան կդնես, քո տեղն էլ Երիսեին։ Պատկերացրու՛ս մի օր Աստված որ գա, ես քեզ կասեմ, Ակաբի և Ասորեստանի թագավորը ում նման են։ Եթե Աստված քեզ ասի, գիտեք մեր կոկու հանելու եմ այս ծառայությունը, այսինքն աշխարհից նրանք խանգարում են, Բեն Լադենին, Սադամ Խուսեինին ու քեզ։ Ու Եղյան կանգնեց, գիտեք ում շարքի մեջ, Բեն Լադենի ու Սադամ Խուսեինի, այսինքն դրանք այդ ձևի Ակաբը, գիտեք Ակաբով էր, ասում ով քեզ են փոխելու, գնա քո տեղը Երիսեին։ Լսի, եթե մարդ չի մնաց, եւ Տեր ասում է, քանի հազար մարդ ծնգի չի եկել, դու չես տեսնում։ Քանի հազար մարդ։ Լավ, եթե մարդ չկար, ով էր զողի վրա ջուրացում։ Դուք զգացել եք, որ Երիսեի հասցեն լավ է գիտեր։ Որ հետո գնաց Երիսեի տուն։ Ու այդ օրվանից ուզում էր պրծնել Երիսեից։ Երիսեին նրան բռնեց։ Երբ որ Եղիային կտեսնեք, դուք միշտ Եղիային մենակ կտեսնեք, երբ որ Երիսեին կտեսնեք, միշտ կողքը մեկը կա։ Երիսեին նկատում էր։ Տերը վերցրեց նրան, տարավ երկինք։ Գիտեք, նա կստանա իր փառքը, նա կստանա իր զորությունը, նա կստանա իր պատիվը, որովհետև Տերը երբեք չի անարգում իր զորքը, որ մի բան արել է իր համար, պարզապես նա արդեն հոգնած էր, և նա փոխեց Երիսեին դրեց նրա տեղը։ Որովհետև բացի իրանց ուրիշին չէր նկատում։ Սա շատ վտանգավոր բան է, երբ որ սկսում ես բացի քեզանից ուրիշին չնկատես։ Գիտեք, Աստծո խոսքը միշտ մերն է ասում։ Նախ եւ առաջ տեսեք, ասում է, դժողքի դռները չեն կարող հաղթեն եկեղեցին, որտեղ երկուսը երեք հավաքվեն, այնտեղ իմ եկեղեցինը, որտեղ երկուսը միաբանվեն, իմ ներկայությունը այստեղ կլինի, եւ անգամ ծննդոց գրքում, որ Աստված մարդ է ստեղծում, գիտեք ինչ ասում, մարդուն ստեղծենք մեր պատկերով։ Չի օգտագործում իմ պատկերով, այլ մեր պատկերով։ Եվ հետո գրվածը, նա շուտով կգա, և տիրոջ զորքը նրա հետ միասին, չի ասում նրա հետ կգա, ես ինչ մարդ է, ես ինչ քո իմացած մարդկանց անունները չի տալի, ես ինչ մարդ է, ես ինչ մարդ ու ես ինչ մարդ է, գրվածը, և մի մեծ բանակ, սա դու ես, մի մեծ բանակ տիրոջ հետ կգա, փառք Հիսուսին, հալելույա։ Գիտեք, վկաները սովորացնում և ասում են, դա մոլորությունը, որ ընտրյալները, ընդամենը, հայտնությունից վերցված, թվերն է, որ ասում են, ընդամենը այդքան թվեր կա, մնացածը չեն ընտրելու, լսեք, դա այդպես չի, մեծ զորք գրվածա տիրոջ հետևից կանգնած էր, մեծ զորք,
իր զորքի հետ եկավ եւ նա էր թակավորների թակավորը եւ Տերերի Տերը, Փառք Տիրոջը։ Կայլա փառաբանության խումբը գալ այստեղ եւ ես կարդամ մի երկու տեղ էլ։ Եսայի 60-րդ գլուխ 15-րդ խոսքում գրված է. Նրա փոխանակ, որ եղել էր թողված, ուշադրու լսեք, եղել էր թողված, ատված եւ անտես, ձգված, ես քեզ շինել եմ հավիտենական փառք, ուրախության ազգից ազգ։ Գիտեք, այսօր հավատացյալ աշխարհը նույնպես մի մեծ զորք է Հայաստանի մեջ։ Ինչ է լինի այս զորքի պատճառով Տիրոջ օրդությունը գալու է։ Բայց այսօր երկրի մեջ ամենաանտեսված ովքերը, մարդիկ, ովքեր ալելույա են ասում, մարդիկ, ովքեր հավատում են ասում, ամենահարգվածները ովքեր են, անգամ շատ անգամ հարգվածներ են մարդիկ են, որոնք իրանց սեռական օրինտացիան է ուրիշ կողմ գնում։ Բայց Տիրոջ զորքը անտեսված է, բայց ոչ Տիրոջ կողմից։ Եվ գրված է նրա փոխարեն, որ եղել ես թողված։ Մենք ուսել սա վերաբերում ենք ես ընտանիքում, հարևաններիդ կողմից, մյուսի, գիտեք ինչ Աստված չի անարգում քեզ։ Եղել էր թողված, ատված, անտես, ձգված, ես քեզ շինել եմ հավիտենական փառք։ Աստված դիմում է ոչ թե մի անձի, այլ բոլորին։ Եվ միասա ես հասկացա, որ ես հատուկ եմ ասում, ոտ միշտ ասա, մենք հատուկ ենք։ Երբ որ խոսում ես եկեղեցու մասին, օգտագործի մենք բառը, որովհետև մի հոգով եկեղեցի չի լինում։ Եվ անտեսված զորքի մասին գրված է այսպես, Մատթեոս 5:3-12. Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի թագավորությունը, Երանի սկավորներին, որ նրանք կմխիթարվեն, Երանի հեզերին, որ նրանք կժառանգեն երկիրը, Երանի նրանց, որ սոված եւ ծարավ են արդարության, որ նրանք կկշտանան, Երանի ողորմասներին, որ նրանք ողորմություն կգտնեն, Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծո կտեսնեն, Երանի խաղաղություն անողներին, որ նրանք Աստծո որդիներ կոչվեն, Երանի նրանց, որ արդարության համար հալածված են, որ նրանցն է երկնքի արքայությունը, Երանի ձեզ, երբ կնախատեն, ձեզ կհալացեն, եւ ամեն չար բանը սուտ տեղը կասեն իմ վրա, իմ պատճառով։ Ուրախացեք եւ սնծացեք, որ ձեր վարձքը շատ է երկնքումը, որովհետեւ այսպես հալացեցին մարգարեներին, որ ձեզանից առաջ էին։ Տեր ասում է, ուրախացեք, սնծացեք, անարգեցին, Տերը կհարգի, թողեցին, Տերը կայցելի, ձգեցին քեզ, Տերը քո ձեռքից կբռնի։ Ամեն ժամանակ Տիրոջ հետ կլինես ելիս։ Տերը քեզ փրկել է ոչ թե երկնքում, որ դու իր հետ լինես, Տերը քեզ փրկել է, որ դու հավիտյան իր հետ լինես։ Ավազակ, որ խաչված էր Տիրոջ կողքը, մեկը քննադատեց Հիսուսին, մյուս ասեց, Տեր հիշիր ինձ, ասեց, հենց այս րոպեից ինձ հետ կլինես, հենց այս րոպեից, այսօր ինձ հետ երկնքում կլինես։ Գիտեք, այսօր մենք աղոթք ենք անելու անարգված զորքի մասին համար, որպիսի Տիրոջ այցելություն լինի քեզ վրա։ Բայց դրանից առաջ շատ կարևոր բան կա, որ երկնքում հրեշտակներ ուրախանում են, երբ որ մարդ իր կյանքը տալիս է Հիսուսին։ Ուզում եմ ձեզ մի հարց տամ, քանի նստած եք, կա այստեղ մարդ, որ առաջին անգամ է եկել և կարիք ունես, որ Հիսուսը դառնա քո Տերը, կտրոնը ձեռք բարձրացրեք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ։ Գիտեք, ովքեր առաջին անգամ եք եկել, Տերը շատ սիրում է ձեզ։ Ես ինքս հավատացյալ չեմ եղել, հավատացյալների ընտանիքում չեմ մեծացել, օրերից մի օր ես հասկացա, ինձ կանչեցին եկեղեցի ինչպես եւ քեզ, իզուր ոչ մի բան չի լինում, եւ այդ օր իմ կյանքը տվի Հիսուսին, ու փոխվեց իմ կյանքը։ Գիտեք, միշտ կա չերևացող ձեռք, որի կարիքը դու ունես,
Ինչքան են լում կյանքում, որ երկու ձեռքը քիչը, այդ չերևացող ձեռքի կարիքը դու ունես։ Ես խնդրեի բոլորս ոտքի կանգնենք, և դուք, ովքեր առաջին անգամ եք այս երգը երգելուց, խնդրում եմ եկեք առաջ, որպեսզի մենք ձեզ համար աղոթ կանենք, և դուք տաք ձեր կյանքը Հիսուսին, հետո բոլորիդ համար աղոթ կանենք։ Բարկասում ամեն մեկիդ համար սիրներս։ Գիտեք, Աստված ձեզ շատ է սիրում, մենք նույնպես։ Միգուցե դու մտածես ինձ, ես, այո, քեզ, և քո համար խաչվել է, որպեսզի տիրոջ ներկայություն լինի ձեր տներում և ձեր ընտանիքներում, ձեր կյանքում։ Գիտեք, այս աշխարհը ինչքան էլ խոսա ինչ-որ բանից, բայց չունի պատասխանը, ինչ է կատարվում մարդու հետ մայից հետո։ Մայից հետո մենք ունենք կյանք, և ընդհանրապես մենք հավատացյալները չենք օգտագործում մահբարը, որովհետև մահվան ոգին մեզ չի մոտենում։ Երբ որ մարդ աչքերը փակում է, և գիտեք, մեկին տեսնում է, մահվան ոգին, որ նա ընտանում է, բայց հավատացյալների մոտ մահվան ոգին չի գալի, նրանք երկինքն են տեսնում, ու հանկարծ հայտնվում են ամենալավ կյանքում։ Դա է մեր փրկությունը։ Աստծո խոսքը ասում է, եթե սրտովդ հավատաս և շուրթերովդ ասես, ես կլինեմ քո Տերը և քո Փրկիչը։ Այսօրվանից Տիրոջ ձեռքը կլինի ձեզ վրա։ Տերը սիրում է ձեզ։ Տիրոջ խոսքը ասում է, եկեք ինձ բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես հանգստություն կտամ ձեզ։ Գիտեք, կա հոգնածություն, որ քնես վեր կանաս, չես հանգստանա, դա ներսի հոգնածությունն է, և այսօր միայն Տերը կարող է քեզ հանգստացնի։ Հիմա ես առաջնորդեմ այդ աղոթքը, դուք պարզապես պետք է մի բան անեք, հավատակ և շուրթերով ասեք ինձ հետ միասին։ Պարզապես սերներս փակեք ձեր աչքերը և կրկնեք ինձ հետ այս աղոթքը, ասեք. Սիրելի Հայր, ես գալիս եմ քեզ մոտ Հիսուս Քրիստոսի անունով, խնդրում եմ քեզ, եղիր իմ Տերը և իմ Փրկիչը, ներիր ինձ իմ գործած բոլոր մեղքերը, և մաքրիր ինձ քո արյունով, իմ կյանքը տարսեմ քո ձեռքերի մեջ, առաջնորդիր ինձ, խնդրում եմ Տեր, լցրու ինձ քո Սուրբ Հոգով, այսօրվանից ես քոնն եմ, իսկ դու իմը։ Շնորհակալություն Տեր, որ իմ անունը գրվեց կյանքի գրքում, և ես ունեմ կյանք, հավիտենական կյանք, փառք ես Տեր, ես կպահեմ այդ կյանքը, գոհանում եմ քեզանից Տեր, ամեն։ Փառք Հիսուսին, փառք Տիրոջը։ Հիմա մենք աղոթենք ձեզ համար, սիրելիներս, եկեղեցի պարզեք ձեռքերին հետ մեր քույր եղբայրների վրա աղոթք անենք։ Հայր իմ Աստված, աղոթք ենք անում այստեղ դուրս եկած ամեն մի մարդու համար։ Խնդրում ենք ես Տեր իմ Աստված, որպեսզի դու բժշկես, ազատագրես, օրհնես, քո հրեշտակների պահպանությունն ու պաշտպանությունը այս բոլոր մարդկանց վրա լինի Տեր։ Ամեն տեսակի թուղթ ու գիր, անեսքներ, կախարդություններ, եթե արված է եղել նրանց վրա և նրանց ընտանիքի վրա, այսօր մենք քանդում ենք հոր որդու և Սուրբ Հոգու անունով, և ասում ենք այսօրվանից ազատ ամեն անեծքից Տեր, թող քո զորությունն ու շնորհքը նրանց վրա լինի Տեր։ Մենք օրհնում ենք նրանց ընտանիքները Տեր, որ քո ձեռքը երկարացնես և օգնես նրանց, և օրհնես նրանց։ Փառք ես Հիսուս, այստեղ կանգնած ամեն մարդու համար, քո ձեռքերի մեջ ենք անցնում նրանց Տեր, ամեն։ Փառք Հիսուսին։ Սիրելիներս, մի մեծ նվեր ունենք ձեզ, որ ուզում ենք տանք, խնդրում եմ բաժանեք, դա ավետարան է։ Ավետարանը դա նամակ է Աստծուց մեզ։ Այսօր պարզապես ունեցեք ժամանակ, սկսեք կարդալ այս գիրքը, թող քո մոտից չեռան այս գիրքը։ Իհարկե դու կարող եք քաշել դա, ոնց որ ասած, ձեր հեռախոսների մեջ նույնպես ունենաք, կա ինտերնետի մեջ, բայց այս գիրքը միշտ կարդացեք, կտեսնեք ամեն տեղ նա առաջնորդում է քեզ։ Աստված սիրում է ձեզ, մենք նույնպես սիրում ենք ձեզ։ Իմացեք այստեղ, այս եկեղեցում, ամեն շաբաթ օրը ժամը 6-ին և կիրակի 12-ին ծառայություն ունենում, այսպիսի ծառայություն, մեզ ժողովուրդը շատ է, մենք ունենք երկու ծառայություն դրա համար, կսպասենք։ Իմացեք այստեղ, սիրում են ձեզ և Տերը սիրում է ձեզ։ Եղեք Տիրոջ հայտություններով, զորությունով լցված, Աստված օրհնի ձեզ, ամեն։ Եկեք ծափարենք այս մարդկանց։
Սիրի եկեղեցի, հիմա եկեք բարձրացնենք մեր ձեռքերը եւ աղոթք անենք։ Այսօր մենք խոսում ենք անարգված զորքի մասին։ Ես ուզում եմ մեր աղոթքը բարձրացնենք դեպի Տերը։ Հայր եւ Աստված, աղոթք ենք անում այսօր եկեղեցու համար։ Ամեն մարդու համար, որ այստեղ կանգնած է, Տեր, խնդրում ենք քո այցելությունը ամեն մեկի վրա լինի, քո զորությունը ամեն մեկի վրա լինի, Տեր, քո փառքը ամեն մեկի վրա լինի, Տեր։ Տեր իմ Աստված, աղաչում ենք, որպեսզի գիշերը, ցերեկը կամ երեկոն քո այցելությունը լինի, որպեսզի նրանք հասկանան ամեն մեկ, որ անարգված չեն։ Կպիր նրանց, Տեր իմ Աստված, նախ եւ առաջ մենք շնորհակալություն ենք քեզ հայտնում ամեն հայտությունների համար, Տեր, ու շնորհակալություն ենք հայտնում քեզ փրկության համար, եւ շնորհակալություն ենք հայտնում, Տեր, որ քո զորքի մեջ ենք, Տեր, մինչև կյանքիս վերջի վայրկյանները քեզ կծառայենք, Տեր իմ Աստված, փառք ես Հիսուս, ալելույա, ամեն։ Բարձր ծափարեք Տիրոջը։ Ասեք ինձ այդ միասին, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո արքայությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, և մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանի, ապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը և փառքը, հավիտյանս, ամեն։ Հիմա սերիս, օրդության խոսքեր ես ու, Տեր օրդիք ես, եւ պահիք ես, Տերը պայծառացրեց իրեն քեզ վրա, ողորմի քեզ, Տերը բարձրացրեց իրեն քեզ վրա եւ խաղաղություն տա քեզ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհք, Աստուծո եւ Սուրբ Հոգու օրդությունը ձեր ամենի հետ լինի, եւ բոլորս ասացինք ամեն։ Գիտեք, երկնքում հրեշտակները պարզ բնած ուրախանում են մի մարդու փրկության համար։ Մեզ մոտ ամեն շաբաթ այսքան մարդ ապաշխարում է, երևակայի պետք է ամենաուրախ ժողովուրդը լինենք։ Երեք մի անցած շաբաթ մի հովիվ ուրախությամբ դրել էր, որ փառք Աստծո մեզ մոտ սկսեցին մարդիկ ապաշխարել, և կանգնած էր մի կին իր երեխայի հետ։ Մեզ համար դա դարձել է այնքան սովորական բան, որ մարդիկ կյանքիս ցույց են տալիս, եկեք ուրախանանք այս փրկված մարդկանց, քույր եղբայրների համար, ամեն։